Ադրբեջանը, որ կռվել է, Ղարաբաղի տեղը գիտի, ինքն էլ իրավունք ունի ասի, որ Արցախը օտար, հա, Ադրբեջան պետությունը ստեղծվել է Լենինի ու Աթաթուրքի կողմից, Կարսի պայմանագրով։ Իսկ ինչ նշանակում է երկրապահ անվանը, դրանք Ես հա, դու էր բանը, երկրապահն էլ երկիր մոլորակի մասին է խոսքը, ոչ միայն մեր տարածաշրջանը, որ մենք ապրում ենք։ Դա երկու իր հող եւ ջուր, մոլոր ակ, պտտվող գունդ։ Տեսեք, այս իշխանությունները եկան Շուշիի Հադրութի դեօկուպացիա ծրագրով, բայց հետո Պրահայում հայտարարեց Փաշինյանը, որ Արցախ, Ղարաբաղը Ադրբեջան է եւ մտնում է իրենց 86600 քառակուսի։ Ինչ կա, այդ թելերը տանում են մինչև բան, Իսրայել, տանում են մինչև այդ Հռոմի տատա, պապա, ասում են կինա, вообще-то։ Էսի մեր երկրում տեղակայված իշխանությունների ձեռքը չի։ Էդի հələ Գորբաչովին որ տարան նավի վրա այդ պայմանագիրը գնաց Սովետ Միությունը քանդելու։ Թարգմանիչին էլ գցին ջուրը։ Այդ գաղտնիքը մնա։ Հա, էլ թե չէ, այստեղ էս Փաշինյանը, այսինքն սուվերեն պետության ղեկավար չի, ոչ մի բան, հա։ Դե ընդհանրապես գիտեք ինչ կա, տարբեր ժամանակներում տարբեր մարդիկ են իշխել Հայաստանում։ Դա ինչ կապ ունի։ Ոչ միայն ինքը, բոլորն էլ ասում ու անում են ինչ որ իրենց թելադրում են։ Դա թելադրված էր, որ հայտարարել։ Հա, դե էդի ասում իրանց դեռ անգամ գերպետությունների ղեկավարներն էլ ենթարկում են ինչ-որ մեկին։ Նես չի որ։ Հիմա պարզապես մենք վերջինն ենք, որ հələ խոսում ենք առաջին լեզու արամերենով եւ երդում ենք արևում, եւ մեր հայ աղջիկները վերջինն են, մեկ էլ հա ռուս աղջիկը, солнышко ты моё, արևս։ Գաղտնիքը դրանում է։ Բոլորն էլ դավաճանել են, բոլորն էլ, չգիտեմ, ամեն մեկը, մեկը մի փոր հացով, մեկը մի ջիպ քշելու իրավունքով, սենց բան են արել։ Բայց գոյություն ունի պայմանագիր սև ու սպիտակ էներգետիկ դաշտերի կողմից։ Դա շատ խոր գիտություն է, հիմա ես մի քանի րոպեում չեմ կարա ձեզ այդքանը տամ։ Որ Նեռի հետ մեր լույսի տիրակալը որ պայմանագիրը ասել է, տես ոնց եմ երեխեքիդ անում քո դեմ։ Այդ հոգիները որ ծախում են, ես կատակ չեմ անում։ Մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, հավատում ենք Աստծուն եւ Աստծո գոյությանը եւ ապավինել ենք, չէ, նաեւ Աստծուն ու եկեղեցուն, բայց խաղաղության պայմանագիրը, երբ որ Փաշինյանը կնքում է թղթի վրա, ուզում հասկանալ, այդ խաղաղության պայմանագիրը հնարավոր է իրագործել, թե չէ։ Զակ ջան, նորից եմ կրկնում։ Իրանք, անգամ Պուտինն ու այդ Ամերիկայի ես էլ, իմիջիալոց դրանք ամերիկյան որբանոցի երեխեքի ծոռներն են։ Ովքեր։ Այդ Ամերիկայի պրեզիդենտ բանը, որ նայում եք, արիական ծագում ունեն, շեկ, ինչ որ միտեղ արծվացի քիթ եւ այլն եւ այլն։ Նրանց տարել են ու շուռ են տվել։ Հիմա դուք մեր պարտության մեղքերը եւ այլն տանում եք տիեզերք, լուսին, հա, տենց աշխարհական։ Լիալուսնի է, որ ասում են Հուդաս թագավորը խաչեց տիրոջ ողածին որդուն, դա լիալուսնի ժամանակ ա եղել, աղջիկ ջան։ Բոլոր այդ բաները, որ կինոներ անգամ որ նայում ես, ինչ որ մորթոցիներ են, օպերատորը չի զլացել, մի հատ վերև ա պահել, լիալուսնի ժամանակ ա եղել։ Բոլորը տիեզերական երևույթներ են։ Մեր պարտությունն էլ ա լիալուսնի ժամանակ եղել։ Հա, 14-ը։ Բանի մենք որ դուրս եկանք, լիալուսին էր, այս վերջի բանի ժամանակ, 44-ի ժամանակ, մի կերպ կռվով դավով զենք բան ստացել ենք, Քանաքեռից մի քանի ավտոբուս շարժվավ։ Եթե ուշադրություն դարձրել եք նման բաներին, կիմանաք։ Իսկ դուք ի սկզբանե գիտեիք, որ եթե լիալուսին ա, պարտվելու եք։ Ամենի, մեկ էլ 27-ը, մայիսի 27, հոկտեմբերի 27, 27-ը Վահագնի օրն է։ Բոլոր մեր վրա հարձակումները բանը 27-ին են կատարվել։ Հիմա մենք ամսի քանիսի պիտի հարձակվենք, որ բանը մեր հաջողությունը լինի։ Հիմա աղջիկ, հիմա ասեմ, այդ որ պայմանագիրը գնացել է, որ Հիսուսը 33 տարեկան էր, դա բանը երկնային բանով, ստեղ ընդ մի ժամ, ստեղ մոտ 74 տարի է։ Որ հաշվես մարդկությունը ինչ գոյություն ունի, Հիսուս նշանակում է արևի զավակ, ոնց որ հույները իրանց երկիրը կոչում են Հելլադա, Հելիոս բառից է արև։ Իրենց կոչում են հելլեններ։ Այդ բաները Մեր հաջողության թվերը որոնք են։ Ամսի 27-ին պիտի զգուշ լինենք իրանց նախահարձակից։ Դա միշտ ամեն ամսվա 27-ին մի փորձանք գալիս է մեր գլխին։ Հնարավոր է Արցախը հետ բերել։ Այո, մարդը մտադիր, Տերը կարգադիր։ Հնեշի որ Էջմիածնի բանի ժամանակ այդ Սարդարապատի 3 կիլոմետր էր մնացել, որ մտներ թուրքը Էջմիածին։ Ոնց տշելով տարան մի ինչը վլե, այն դաշնակները չխանգարեին ավելի կեթայինք։ Այո։ Լավ, ձեզ Մոսկվայի ժամանակ գերմանական գեներալները հեռադիտակով Կրեմլի աշտարակները տենում էին արդեն։ Մազ էր մնացել։ Այդ հարձակումը կատարվել էր խեց գետնի նշանի տակ, զարմանում եք, չէ՞։ Հունիսի 22-ը, որ բանն արե։ Խեց գետնի պես էլ իր բնի մեջ խեղդին։ Իսկ 44-օրյայում, որ պարտվեցիք, այդ ում նշանի տակ ծնվածների պատճառով պարտվեցիք։ Նշանի տակ ծնվածները այստեղ կապ չուներ, ի վերուստ իրանք կնենց աստղագետներ ունեն, որ մեզնից են տարել, դարեր առաջ։ Ամեն ինչը այս մոլորակի վրա հայկական ծագում ունի։ Նախ հայ չկա, դա հեր, մի հեր։ Հերս, հերդ, սարքել են հայր։ Իսկ Փաշինյանը, որ ասում է 5-րդ չարասիո, դասալիք, դավաճան։ Նա ինքը ինչ կապ ունի ստեղ, էլ եմ ասում, իրանը Փաշինյանը ասում է իրաց պատճառով։ Ռուսաստանի, ընդհուպ մինչև Ռուսաստանի կամ Ամերիկայի գերտերությունները, իրանց էլ ինչ որ 11 հոգի կան, որ կառավարում են։ Մեր հին Հայաստանում, հա՞։ Հավաքագրել են նկատի ունեք։ Իրանց արդեն վերբովկա են արել։ Իրանք կատարում են այդ ծրագիրը, բայց ասեմ, ժամկետը լրանում է, որ ասեցի բանը, այդ Փաշինյանի ժամկետն է կառավարման լրանում։ Դա ինչ կապ ունի, կարող է հենց Փաշինյանի ժամանակ էլ մենք հետ վերցնենք։ Ինքը ոչ մի կապ այստեղ չի տանում։ Ավելի կարևոր, հա, ու որ ասում է բանը, հələ, որ ասում են, էսի պիտի կատարվի, նա կատարվելու է, 33 տիեզերական ժաման մոտ 74 տարի, որ հետ ես գնում, ժամերով անգամ։ Հիմա ների բանը ժամանակը վերջացել է։ Վերջին րոպեներն են։ Հա, պրոստը մի խորհուրդ կտամ, հոգիները կատակ չեմ անում, կատ են սպան։ Խոսեն արարչի լեզվով, արամերենով, հայերենով, 63 բարբառ ունի, ճիշտ այդքան արբանյակ ունի Յուպիտեր, հայր Պետեր մոլորակը։ Ձեզ ինչպես ներկայացնեք։ Քավոր, Քավոր Սուրեն։ Երկրապահի։ Այո, ես հələ 92 թվից երկրապահի վկայական ունեմ, մեջը գրած է երկրապահ ռեզերվիստ։ Շնորհակալություն, Քավոր։ Ապրեք, իմ աղջիկ։ Ոչինչ, որ Քավոր եմ հենց ասում։ Ճիշտ էլ ասում ես։